Սամանադրական դատարանը աննախադեպ բազմամարդ դահլիճում սկսում է քննել արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքները համավերջ ճանաչելու հարցը, բայց մինչ բուն հարցի քննությանն անցնելը Զարթոն կուսակցության նախագահը նոր միջնորդություն է դնում քարտուղարության սեղանին։ Վահե Գրիգորյանի այս դահլիճում ՍԴԱԹՕՌ-ին նստած լինելու անհնարինության հարցն է միջնորդում Լուծեր Զորաբյանը։ Հիշեցնում է, որ Վահե Գրիգորյանը ժամանակին Նիկոլ Փաշինյանի շահերն է ներկայացրել և Հայաստանում, և Միեդում։ Մեր կարծիքով, դատավարության մասնակից քաղաքացական պայմանագիր կուսակցության նկատմամբ Վահե Գրիգորյանն ունի կանխակալ վերաբերմում կապված իր նախկին վստահորդ Նիկոլ Փաշինյանի հետ։ Նիկոլ Փաշինյանը հանդիսանում է քաղաքացական պայմանագիր կուսակցության առանցքային և գլխավոր անձը։ Հայաստան Դաշինքի առաջնորդի ու որոշ անդամների նկատմամբ Գրիգորյանի կողմնակալ վերաբերմունքի մասին ավելի վաղ միջնորդություններ ներկայացրել Արամ Վարդևանյանը։ Գրիգորյանը մարտի 1-ի գործով ներկայացրել է դժողների իրավահաջորդների շահերը, Վարդևանյանը միանում է Զորաբյանի միջնորդությանը։ Մեր կողմից հանգամանքը պայմանավորված էր նրանով, որ մենք գտնում ենք, որ բարձր դատարանի դատավոր Վահե Գրիգորյանը ունի կանխակալ վերաբերմունք Հայաստան Դաշինքի առաջնորդների նկատմամբ։ Սամանդրական դատարանի դատավոր Հրայր Թովմասյանը հորդորում է այս միջնորդության քննության վրա ավելորդ ժամանակ չծախսել։ Ըստ օրենսդրության, այս փուլում դատավորի մասնակցության հարցը չի կարող քննարկվել։ Այս փուլում, նորից եմ կրկնում, այս հարցը դատարանի կողմից ընդհանրապես քննության առարկա չի կարող դառնալ։ Հետևաբար, եթե չի կարող դառնալ, ապա մենք ավելորդ ժամանակ ենք ծախսելու, վերջում արձանագրենք, որ այս փուլում միևնույնն է դատավարում այս հարցի ընդհանրապես չի կարող քննարկել և այս հարցի վերաբերյալ չի կարող որոշում կայացնել։ Վահե Գրիգորյանը վստահ է նստած աթոռին, ասում է, աշխատակարգային նիստով արդեն քննարկել են բոլոր բարձրացված հարցերը, իր մասնակցությանը մեկ դատավոր է դեմ եղել։ Ձեր բարձրացած հարցը ամբողջ ծավալով բազմապատիկ ավել խորությամբ քննարկվել է աշխատակարգային նիստի ընթացքում։ Եվ այն կտրվածքը, որ դուք ներկայացրեցիք, եւ այն կտրվածքը, որ պարոն Վարդևանյանն է ներկայացրել, ես ձեզ ընդամենը խորհուրդ կտամ ծանոթանալ աշխատակարգային նիստի արձանագրությանը եւ ընդհանրապես տեսնել, թե ինչ ընդհանուր ծավալով է քննարկվել այդ հարցը։ Հարցը բարձրացվել է դատավորների կողմից, ստացվել է մեկ կողմ ձայն։ Եթե բարձր դատարանը կհամարի, որ այս հարցը կրկին քննության ենթակա է, ես պատրաստ եմ իմ բացատրությունները ներկայացնել։ Ամեն դատավորի խղճի վրա է գործի քննությանը մասնակցել է Սամրանդրական դատարանի նախկին նախագահ Հրայր Թովմասյանն առաջարկում է թույլ տալ, որ դատավորը ինքը որոշի, ինքնաբացարկի հիմքեր ունի, թե ոչ։ Սամանադրական դատարաններին, բարձր դատարաններին, այս ինստիտուտը այդքան էլ բնորոշ չէ, եւ այն մեր օրենսդրության մեջ ներմուծ է միայն 2018 թվականի փոփոխություններով, որովհետեւ այդ գործի մասնակցության ամենայնության ֆարագայում մենք կարող ենք ունենալ մի իրավիճակ, որտեղ ընդհանրապես կմերժվի արդարադատությունը։ Հարցն անգամ քվեարկության չդրվեց, Զորաբյանը որոշում է անցնել իր երկրորդ միջնորդությանը, միջնորդում է վիճարկել կենտրոնական ընտրական հանձնաժողովի 183-ա որոշումը։ Եթե հիշում եք, երկու որոշում էինք վիճարկում, կենտրոնական ընտրական հանձնաժողովի թիվ 183-ա և 184-ա որոշումները, ինչպես նաև ընտրությունների արդյունքներն ավարտ ճանաչելու պահանջներ։ Սամանադրական դատարանը 183-ա որոշման մասով չի ընդունել քննության։ Դատավորները բացատրում են արտահերթ խորհրդանական ընտրությունների արդյունքների վերաբերյալ ԿՀ 184-ա որոշման քննության ընթացքում անկախ ամեն ինչից պետք է քննեն նաև 183-ա որոշումը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը իր 184-ա որոշումը կայացրել է հիմք ընդունելով 183-ա որոշումը։ Մեր պատկերացմամբ կամ պետքա ֆիքսվի անհնարինություն նիստը շարունակելու եւ հետաձգվի քննությունը, կամ պետքա որոշում կայացվի գործի դատաքննությունը սկսել, որը նաև նույն հոդվացի համապատասխան մասի համաձայն սկսվում է զեկուցողի զեկույցով։ Այս միջնորդությունը Սամանադրական դատարանը մերժում է քվեարկությամբ։ Ովքեր են կողմ մերժելու միջնորդությունը, արդեն իսկ այստեղ դատավորների կողմից ըստ էության հրապարակված պատճառաբանությունների հիման վրա, ընդրանք քվեարկել։ Գործի բուն քննությունը սկսվեց նիստի մեկնարկից 1 ժամ անց Սահմանադրական դատարանի դատավոր Էդգար Շաթիրյանի զեկույցով։ 2021 թվականի գործի քննության կարգը որոշելու հարցով խորհրդակցություններից հետո Հրայր Թովմասյանը 3 առաջարկ միջնորդություն ներկայացրեց։ Առաջինը՝ Հանրապետության նախագահին ներգրավել գործով որպես վկա, երկրորդ՝
միպից պահանջել ընտրություններին իրենց հայտնի մարդու իրավունքների խախտումների վերաբերյալ տեղեկատվություն եւ երրորդ դատական դեպարտամենտից պահանջել տեղեկատվություն, թե ինչպես են դատարանները մեկնաբանել բռնություն գործադրելու հրապարակային կոչեր եւ բռնությունը հրապարակային քարոզել բարակապակցությունները։ Դատավորները հիմնականում դեմ են հանրապետության նախագահին գործով վկաներ գրավելուն։ Ես համաձայն կլինեմ, որպեսզի այդ տեղեկատվությունը պահանջվի հանրապետության նախագահից, նախագահի աշխատակազմի համապատասխան հարցում բարգելու միջոցով, ինչպես է պահանջվեն տեղեկատվությունը, որը մատնանշվեց մարդու իրավունքների պաշտպանից, ինչպես և դատական դեպարտամենտից հայցվող համապատասխան տեղեկատվությունը։ Քվեարկությամբ որոշվում է Թովմասյանի միջնորդությունները քննարկել խորհրդակցական սենյակում 18:00-ից հետո։ Հայաստան Դաշինքի ներկայացուցիչ Արամ Վարդևանյանը դեմ է։ Ինձ համար առնվազն հասկանալի չէր ձայների հարաբերակցությունը, որտեւ հարցադրումը կարծես 3 խմբի բաժանվեց։ Մինչև 18:00 խորհրդակցական սենյակ անցնել, 18:00-ից հետո խորհրդակցական սենյակ անցնել կամ առհասարակ ուղղակի տեղում քննարկել։ Հայաստան Դաշինքի դիմումը ներկայացնելիս Արամ Վարդևանյանը պարզաբանում է, մինչև նախագահի կողմից հունիսի 20-ին ընտրությունները նշանակելը, մարտի 18-ին վարչապետի պաշտոնակատարը արդեն հայտարարել էր այդ մասին։ Ընտրությունները եղել են հունիսի 20-ին, բայց մարտի 18-ին Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ 2021 թվականի հունիսի 20-ին տեղի կունենան արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Իսկ հայտարարողը, կարծում եմ, շատ պարզ և հստակ գրված է սահմանադրությամբ, որ հանրապետության նախագահն է։ Բայց հանրապետության նախագահը մարտի 18-ին նման հայտարարությամբ հանդես չի եկել, նման մամլո հաղորդագրություն չի տարածել, ոչ էլ որևէ նման պաշտոնական հաղորդագրություն է տարածել։ Փաստացի ունեցել ենք իրավիճակ, որ հանրապետության նախագահը դրանից զրկված է եղել։ Վարչական ռեսուրսի չարաշահում չէ այն, որ Տավուշի մարզպետը մայիսի 13-ին հայտարարում է, որ համայնքներին 41 միլիոն դրամ է տրամադրելու։ Կառավարությունը մայիսի 20-ին որոշում է բյուջեի գերավճարը վերադարձնել կազմակերպությունների ու անհատ ձեռնարկատերերի միասնական հաշվին։ Իհարկե, երրորդ անձը իր դիրքորոշման մեջ նշել է, որ այդ գումարը այդպես էլ չի բաշխվել։ Բայց թե ինչի է մայիսի 13-ին Տավուշի մարզպետը այդ դեպքում ակնարկ տալիս համայնքներին, որ 41.1 միլիոն դրամ բաշխելու է, շատ հետարքիր հարց։ Կարծում եմ առնվազն վարչական ռեսուրսի հետ առնչություն ունի։ Վարդևանյանը ներողություն է խնդրում վարչապետի քարոզարշավի օրերին հնչեցրած բռնության կոչերը մեջբերելուց առաջ, բայց պետք է մեջբերել ապացուցելու համար, թե ինչ ատելության մթնոլորտ էր ստեղծել քաղաքացիական պայմանագիրը։ 08/06/2021 թվական քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորի թեկնածու փաստացի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյան։ Դրան սաղին բռնելու եմ շինեմ։ 08/06/2021 ճակատից շարեմ, կասեք բռնությունա։ Նորից եմ ընդգծում, խոսքը գնում է Հայաստանի Հանրապետության ամենաբարձր պաշտոն զբաղեցնող անձի մասին։ Հանկարծ չփորձեք թփրտալ։ Կարճ ասած, այդ համայնքների ղեկավարները ռադ են լինելու, վենդետա է լինելու։ 13/06/2021 ընտրություններից հետո այս պողպատե մանդատով գալու ենք ձեր հետևից։ 23790 ընտրողի տրվել են կտրոններ առանց լուսանկարի։ Վարդևանյանը ենթադրում է, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը մեկնաբանելու է, թե դրանցից մոտ 11000-ը զինծառայողներ են, որոնց քվեարկությունը գաղտնի է անցկացվում։ Բարձր դատարան, առնվազն ես գտնում եմ, որ մենք այո պետք է որպես վկայի կարգավիճակով հրավիրենք զինված ուժերի գլխավոր շտաբի պետին պարզելու համար, արդյոք իսկապես 10993 զինծառայող է մասնակցել։ Սա է եղել թիվը։ Առնվազն հրապարակված տվյալով մենք գործում ենք նման թվի։ Բայց արդյոք ստեղ մի խնդիր չկա։ Հարց է առաջանում։ Իսկ այս մասով արդյոք ընտանիքի անդամները ևս ընդգրկված են։ Աշխատանքային օրն ավարտվում է, դատական նիստը հետաձգվում մինչև վաղը, առավոտյան ժամը 10:00-ին։ Լիլիթ Սարգսյան, Արփի Սուքիասյան, Նորայ Շարբաթյան և Վաչեմատինյան, Հայլուր։